Պարոն Պետրոսյան, ձեր կոալիցիան երկար ժամանակ հենց ՀԿ-ների հարկման հետ կապված ուսումնասիրություններ, վերլուծություններ է կատարել, եւ խոսքը փոխանցենք ձեզ, հետաքրքիր նաեւ ձեր տեսակետները։ Շնորհակալություն Մարատ ջան, նախ ողջունեմ բոլոր մասնակիցներին, կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում ցուցաբերած հետաքրքրության եւ մասնակցության համար։ Ես Արմեն Պետրոսյանն եմ, ներկայացնում եմ զարգացման սկզբունքներ հասարակական կազմակերպությունը, Տիկին Անահիտ Ղազանչյանի նախագահությամբ։ Մեր կազմակերպությունը զբաղված է թիրախային 9 ոլորտներից բիզնեսի ոլորտում զարգացման նախադրյալների ստեղծմամբ եւ ամրապնդմամբ։ Ի սկզբանե ես մասնակցել եմ կառուցողական երկխոսության ծրագրի այդ ԿՀԿ-ների քաղաքացիական կազմակերպությունների կարողությունների զարգացման տարբեր դասընթացներին եւ հնարավորություններին, եւ այդ ընթացքում հասկացել եմ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների դերը հանրային քաղաքականությունների մշակման գործում, հատկապես հանրային քաղաքականությունների, որովհետեւ այն ինքնին բիզնես առևտրային գործունեություն չէ, հենց ոչ առևտրային գործունեություն, եւ լավագույնը հենց քաղաքացիական հասարակության կազմակերպությունները կարող են ներկայացնել քաղաքացիական հասարակության շահերը, հանդես գալ նրանց անունից։ Եվ այս ընթացքում հայտնաբերեցի միաժամանակ նաև սոցիալական ձեռնարկատիրության զարգացման եւ հասարակական կազմակերպությունների օրենքի փոփոխության, երբ որ հնարավորություն ընձեռվեց նաև հասարակական կազմակերպություններին իրենց կանոնդրական նպատակներին համապատասխան զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ, պարզվեց, որ կա կարիք նաև բարելավելու քաղաքացիական հասարակության կազմակերպությունների, այսինքն հասարակական կազմակերպությունների հարկային վարչարությունը, ինչպես նաև բարելավել հարկային քաղաքականությունը, մշակել նոր քաղաքականություն, որը արդեն հնացած է եւ համապատասխանեցված չէ արդի հարկային օրենսգրքի պահանջներին։ 2018 թվականի հունվարից մինչև հունիս ամիսների ընթացքում մեր կազմակերպությունը դիմեց եւ փոքր ենթադրամաշնորի շրջանակներում կառուցողական երկխոսության ծրագրի շրջանակներում իրականացրեց հանրային քաղաքականությունների մոնիթորինգային եւ բարելավման ծրագիրը, որի ծրագրային ընթացքում գործողությունները մենք պլանավորել էինք այնպես, որպեսզի հնարավորինս շատ քաղաքացիական կազմակերպություններ հնարավորություն ունենան մասնակցելու ընդհանուր քննարկումներին, առաջի հերթին վերհանեն այն բոլոր խնդիրները, որոնք մասնակիցների կարծիքով առկա են քաղաքացիական կազմակերպությունների հարկային վարչարության եւ քաղաքականության բարելավման ընթացքում, ձևավորվել միասնական առաջարկություն, հատկապես կարեւոր է այս կետը, քանի որ շատ կազմակերպություններ բարձրացան այն որոշակի խնդիրներ, որոնք ըստ էության արդեն լուծված էին, սակայն այդ կազմակերպությունը տեղյակ չէին լուծումների մասին, այսինքն քննարկումների արդյունքում մոտավորապես դրանք 10-8 քննարկում տեղի ունեցավ, մենք միասնականացրինք այն բոլոր խնդիրները, որոնք իրականում խնդիր էին բոլոր հասարակական կազմակերպությունների մոտ, եւ մենք ապահովեցինք, կարելի ասել, այդ երկրորդ կարևոր բաղադրիչը, որ ցանկանում եմ շեշտել, այդ քաղաքականության, այդ հանրային, այդ լսված լինելու կամ հանրային քննարկում անցնելու այդ փուլը, որ ցանկացած հանրային քաղաքականություն պետք է ունենա ինչ-որ հանրային քննարկում անցնելու փուլ, եւ վերջում նաեւ կատարեցինք վերջնական փուլը, այսինքն ստեղծեցինք այդ օրենսդրության հանրային քաղաքականության բարելավման վերաբերյալ առաջարկություններ, որը արվեց միասնական բոլոր մասնակից կազմակերպությունների անունից։ Բնական է, որ այդ քննարկումների արդյունքում մենք ստեղծեցինք քաղաքացիական հասարակության հարկային վարչարության եւ քաղաքականության մշակման ոլորտում քաղաքացիական կազմակերպությունները շահերը պաշտպանող կոալիցիան մարմին, հենց այդպես էլ կոչեցինք հարկային ոլորտում ԿՀԿ կոալիցիոն մարմին։ Ինքը իր գործնեության նպատակը ըստ իր կանոնակարգի լինելու էր քաղաքացիական կազմակերպությունների հարկային վարչարության եւ քաղաքականության անընդհատ բարելավումը եւ բարելավումների վերաբերյալ առաջարկությունների ներկայացումը։ Մեր ծրագրի ավարտական միջոցառման շրջանակներում մենք հրավիրել էինք նաեւ ոլորտային պատասխանատու գյատեսչական մարմիններին, պետ եկամուտների կոմիտեից մեկ իհարկե ունեցան ներկայացուցիչ եւ վաղտի բերմամբ հնարավորություն մեզ ընձեռվեց ներկայացնելու վարչարության բարելավման վերաբերյալ մեր առաջարկությունները,
իսկ պարոն Արման Ղազարյանից վարչնը ոչ առևտրային կազմակերպությունների վերահսկողական վարչնը ուզում եմ մանրամասնել, որ իրենք զբաղվում են կազմակերպությունի ոչ հարկային հսկողությամբ, եւ մեր ծրագրի շրջանակներում ես կրկին անձամբ իմ անունից ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Արման Ղազարյանին ցուցաբերած իրոք կառուցողական երկխոսության մոտեցմամբ։ Ես վստահ եմ, որ այդ կարծողական մոտեցումը շարունակվելու է նաև ապագայում, մանավանդ որ պարոն Ղազարյանը հաստատեց իրենց այդ մոտեցումը կարծողական երկխոսությամբ։ Գտնում եմ, որ իրավաբանների հայկական ասոցիացիան արդեն իսկ այս ծրագրի շրջանակներում իր ամենակարևոր գործը կատարել է, ինքը ստեղծել է ինստիտուցիոնալ նախադրյալներ, որպիսի կոալիցիան հետագայում կարողանա ինքնուրույն կերպով շարունակել գործունեությունը և զբաղվի հանրային քաղաքականությունների անընդհատ բարելավմամբ, իսկ դա մշտական պրոցես է իրենից ենթադրում, քանի որ այդ գործողությունների համար ֆինանսավորում այդքան էլ պարտադիր չէ, այսինքն հնարավոր է նաև քաղաքականության իրականացմանը ֆինանսավորման միջոցով, կարելի ասել, որ մեր կոալիցիան ամբողջովին կայացած է։ Մենք մեր քննարկման շրջանակներում ուզում եմ մանրամասնեմ, որ վեր ենք հանել մոտ 7 խնդիրներ և դրանց գծով առաջարկություններ, հետագայում մեր կոալիցիայի անդամներից պարոն Արամայիս Փաշան ևս մեկ առաջարկություն ավելացել է, որը մենք սիրով պատրաստ ենք ներկայացնել նաև հաջորդ քննարկման ընթացքում։ Ցավոք սրտի, մենք մեր ավարտական միջոցառմանը հնարավորություն չունեցանք քաղաքականությանը վերաբերվող առաջարկությունները ներկայացնելու այդ ոլորտում լիազոր մարմնին, ֆինանսների նախարարությանը։ Այդ բացը մենք լրացեցինք գրավոր փաստաթղթի ուղարկման միջոցով և բանավոր կերպով խոստում տրվեց եզրակացություն և հետագա հանդիպումների ընթացքում նաև քննարկել այդ առաջարկությունների վերաբերյալ լուծումները։ Այս պահին կոալիցիան գործում է, այն կարող եք գտնել մեր զարգացման սկզբունքներ կազմակերպության վեբկայքում, հենց Google-ում կարող եք գտնել զարգացման սկզբունքներ վեբկայքը։ Եթե կան խնդիրներ դրանց լուծման վերաբերյալ, այլ առաջարկություններ, բացի այն, որ մենք ունեցել ենք մեր քննարկման ընթացքում, կամ որոշ ԿՀԿ ներկայացներ, ամենայն հավանականությամբ հնարավորություն չեմ ունեցել տեղյակ չել լինել և այլն մասնակցելու այդ քննարկումներին, ցանկանում են տեղեկանալ քննարկումների արդյունքում ձևավորված այդ միասնական կարծիքի և դրանց առաջարկող լուծումների վերաբերյալ, բոլորը հանգիստ կարող եք ազատորեն կարող եք դիմել մեր կազմակերպությանը, ստանալ այդ առաջարկությունը դրանց լուծումները, ինչպես նաև շատ ողջունելի կլինի, որպեսզի առաջարկեք ձեզ ուզող հարցերը և դրանց վերաբերյալ լուծումները, և մենք հետագայում մեր հաջորդ կոալիցիայի նիստի ժամանակ քննարկման կառնենք նաև այդ խնդիրները և դրանց լուծման վերաբերյալ առաջարկությունները։ Եթե ունեք հարց և պատասխաններ մեր ներկայացած տեսակետների գործունեության վերաբերյալ, ուրախ կլինենք պատասխանել։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, որքան հասկացա, ձեր ձևավորած հարցերը դուք չէ պաշտոնապես ներկայացրել եք հավանաբար ՊԵԿ և ֆինանսների նախարարություն, և դրանք դարձել են քննարկման առարկա, այդպես է, չէ, իսկ ունեք ինչ-որ դրական կամ բացասական, ասեմ, պաշտոնական արձագանք, որ առաջարկներ կան, որոնք ընդունվել են կամ չեն ընդունվել, թե դեռ քննարկման փուլում է։ Ճիշտն ասած, մեր առաջարկությունների ներկայացումը համընկնեց հարկայինորեն գրքի փոփոխությունների այդ փուլի հետ, որը նույնպես հունիսի ամսվա վերջերին տեղ ունեցավ։ Մեր ավորտական միջոցառման ժամանակ ներկա էր նաև ՊԵԿ ներկայացուցիչը, ինքը խոստացավ, որ իրենք անպայման քննարկելու են և ներկայացնելու են գրավոր պատասխան։ Մենք մինչայժմ չենք ստացել գրավոր պատասխան, ենթադրում եմ դա կապված է հարցերի մեծ ծավալուն պատասխան ընդգրկելու հետ, որովհետև դրանք 7 հարց էին, ու կարծում եմ դրանցից ամեն մեկը ծավալուն և քննարկման ենթակա հարցը իրենց մեջ ներառում։ Ամեն դեպքում ես համարում եմ մեր կատարած գործը շատ կարևոր, քանի որ մենք ապահովել ենք այն փուլը, երբ որ պետք է իրավական ակտը հանրային քաղաքականությունը քննարկում անցնի հասարակության կողմից, ինչպես նաև մեր կողմից մշակել ենք առաջարկություններ, որ կարծում եմ նույնպես լիազոր մարմնի համար ահագին աշխատանք են կատարել, կարելի այսպես ասել, իրանք ոչ թե նոր լուծումներ պետք է հորինեն, այլ կարող են նաև քննարկել մեր լուծումները։ Ֆինանսների նախարարությունը որպես քաղաքականություն իրականացնող մարմին, քանի որ ինչպես նշեցի, արդեն համընկնեց հարկային օրենսգրքի քննարկումների հետ, իրենք հեռախոսը զանգերի արդյունքում խոստացան, որ անպայման անդրադառնալու են մեր պատասխանին և բանավոր կերպով խոստացան, որ քննարկման համար կհրավիրեն։ Ցավոք սրտի, մինչ այժմ մենք դեռ հրավեր չենք ունեցել, բայց ես դեռ այդ հույսը չեմ կորցրել, ճիշտն ասած, քանի որ կարծում եմ, որ բոլոր խոստումները ի կատար կացվեն։ Հուսանք և շատ կարևոր է,
եւ լավ կառավարման նաեւ տեսակետին, ցենց այդ մասնակցային գործընթացը, որ քաղաքացիական հասարակության կազմակերպությունները ուղղակիորեն հնարավորություն են ունենում մասնակցել նաեւ ինչ որ առումով օրինաստեղծ գործունեությանը, եւ շնորհակալություն հայտնենք մեր բանախոսներին։